Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, նախ նշեմ, որ բացի նյութական պատասխանության միջոցը նաև ոչ նյութական միջոցներ են նախատեսված մեր գործող օրենքով, ինչպիսին հերքումն է, նաև հերքումն է, նաև դատավճրի հրապարակումը, ներողություն խնդրելը եւ այլն։ Այս ինստիտուտը ներդրվել է 2007 թվականի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի 1577 բանաձևի հիման վրա, որով կոչ էր անվում անդամ պետություններին ապաքրականացնել զրպարտության դեպքերը եւ նաեւ ազատությունից զրկման պատժատեսակը չկիրառել, առավելագույն չափ սահմանել եւ նաեւ համաչափ պատասխանատվության չափ սահմանել։ 2011 թվականին սահմանդրական դատարան արձանագրել է, որ այս պատասխանատվության չափի սահմանումը օրենսդրի հայեցողության տիրույթում է, բայց միաժամանակ նշել է, որ որոշակի չափանիշների պետք է համապատասխանի եւ գործող չափը դիտարկելով մեկ չնչին բաժին ընկտող համախառն եկամտի և նաև այլ պետությունների հետ հարաբերակության մեջ առաջարկել է նվազեցնել այդ չափը։ Իհարկե 2011 թվականից այս կողմ շատ բան է փոխվել այդ թվում տնտեսական ցուցանիշների մեջ, սակայն այդ իսկ պատճառով մենք նաև առաջարկել ենք, որ այդ բարձր չափերը չկիրառել, 10 միլիոն և 5 միլիոն դրամ, ողջունելի է, որ նվազեցվել է, բայց մենք առաջարկել ենք էլ ավելի նվազեցնել։ Ցավոք սրտի այդ առաջարկը հանձնաժողովի կողմից չի ընդունվել, մեր կարծիքով սա խոսքի ազատության միջամտություն է եւ դրա համար պետք է համաչափ պատասխանության միջոց սահմանվի եւ ինչպես արդեն միջազգային մարմիններն են կոչ արել, զսպվածությամբ այս ինստիտուտը պետք է կիրառվի։ Շնորհակալություն։